Դրամը 21-ն է առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, ես Անի Զաքարյանն եմ, բարի երեկո, թեմաների մասին նախ համառոտ։ Այս պահին բնականաբար մեր առաջարկը բաց է։ Կայունության հաստատման խորհրդարանական ուժերի բանաձևը։ Սա մի process է, որտեղ պետք են կոնսենսուսներ։ Ճեպազրույցներ հերթական լիագումար նիստերից հետո։ Այս պահին մենք ձեռնպահ ենք մնալու։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ չկա Զանգեզուրի միջանցք հասկացություն։ Հայաստանի արտգործնախարարությունը հերքում է Ալիևի հերթական սադրիչ հայտարարությունը։ Նման հռետորաբանությունը հակասում է Ադրբեջանի ստանձնած պարտավորություններին։ Սյունիքի սահմանապահ համայնքներում հերքում են համացանցում տարածվող լուրերը։ Այդպես չէ։ Ռազմագերիների հարցը կարող է քննության առնվել նաև նախարարների կոմիտեում։ Երևանից միջազգային հանրության օբյեկտիվ միջամտությունն են ակնկալում։ Ազգային ռազմական քաղաքական պետական գործիչը մարտի 5-ը սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Հոկտեմբերի 27-ը ունի կազմակերպիչներ։ Հռոմի Պապը առաքելական այցով Իրաքում է, սրբազան քահանայապետի ուղերձը։ Դուք բոլորդ եղբայրներ եք։ Երկրում քաղաքական կայունություն հաստատելու գործում պատասխանատվությունը գիտակցելով իշխանությունը բաց է քաղաքական ուժերի հետ քննարկումների համար։ Ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում հայտարարել է Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ևս կողմ է քննարկումներին, որոնց վերջնարդյունքը երկու ուժերն էլ համարում են խորհրդարանի արտահերթ ընտրությունը։ Բարգավաճ Հայաստանի տեսակետը դեռ հայտնի չէ, այսօր ևս ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչները նշել են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի քաղաքական խորհրդակցություններ անցկացնելու հրավերը դեռ չեն քննարկել։ Բարգավաճ Հայաստանը դեռևս չի քննարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանի արտահերթ ընտրությունների անցկացման օրակարգով հանդիպելու առաջարկը։ Պատգամավորների խոսքով քաղաքական խորհրդի նիստ կանցկացնեն եւ որոշում կկայացնեն։ Պետք է բացառապես քաղաքական խորհրդի ձևաչափում այդ որոշումը կայացվի, այսինքն ի հայտ եկած նոր իրողությունների քննարկում, քաղաքական ներկա իրավիճակի ուսումնասիրություն, վերլուծություն եւ ըստ այդմ քաղաքական դիրքորոշում։ Այս պահին մենք ձեռնպահ ենք մնալու մեր անձնական դիրքորոշումը հարցի հետ կապված ներկայացնելու։ Խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վերաբերյալ վարչապետ Փաշինյանը խոսեց մարտի 1-ի հանրահավաքին, ապա մարտի 3-ին ազգային ժողովում խորհրդարանական երկու ուժերի ղեկավարներին հրավիրեց քննարկել ընտրություններ անցկացնելու հարցը։ Նախորդ տարեվերջին նույն օրակարգով Փաշինյանի նախաձեռնած հանդիպումը Գագիկ Ծառուկյանի եւ Էդմոն Մարուկյանի հետ արդյունք չունեցավ։ Ընդդիմադիր ուժերի ղեկավարները մերժեցին հուշագիր ստորագրելու պայմանով ընտրության գնալու վարչապետի առաջարկը։ Բարգավաճ Հայաստանը արդեն երրորդ օրն է փակագծեր չի բացում, պատրաստվում են հանդիպել Փաշինյանին, թե շարունակում են սատարել վարչապետի իրենց թեկնածու Վազգեն Մանուկյանին։ Ինչ վերաբերվում է Վազգեն Մանուկյանի թեկնածությանը կամ արտահերտ ընտրությունների գնալու պայմանների վերաբերյալ մեր դիրքորոշմանը, իմ գործընկերները արդեն շատ հստակ ասացին, որ բնականաբար քաղաքորթի օրակարգում պետք է հենց այդ պայմանների այսպես շրջանակը քննարկման հարցը լինի։ Երեք այս հարցով վարչապետը հանդիպել է խորհրդարանական ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Թեև ընտրություններ անցկացնելու շուրջ համաձայնություն ձեռք չի բերվել, այդուհանդերձ Մարուկյանը պնդում է, բանակցությունների հետագա ընթացքը կախված է նաև մյուս քաղաքական ուժի դիրքորոշումից։ Առանց մեզ որևէ մեկը չի կարող համաձայնության գալ, գնալ արտահերտ ընտրության։ Այս ձևով ձևակերպել։ Մենք էլ չենք կարող առանց մյուսների դա անել։ Հետևաբար շատ տրամաբանական է, որ սա մի process է, որտեղ պետք են կոնսենսուսներ, զիջումներ բոլոր կողմերից։ Հիմա կստացվի, կասենք ժողովուրդ ջան, ստացվեց, մենք ջանք ներդրեցինք, որ այս երկու մարոնայեղություն չլինի, ցնցումներ չլինեն, նոր մարտի մեկեր չլինեն եւ լուծվեց այս հարցը։ Չի ստացվի, կբացատրենք ժողովրդին, որ հասանք այս մակարդակին, բայց այս մակարդակը առաջացավ, այսինչ խնդիր եւ դա չեղավ։ Ստացվում է, եթե Բարգավաճ Հայաստան օրինակ մերժի արտահերտ ընտրությունների գնալու վարչապետի առաջարկը կամ իր հետ հանդիպումը, Լուսավոր Հայաստանի համար էլ հարցը օրակարգից դուրս կգա։ Մեր համար հարցը երբեք օրակարգից դուրս չի գալու, կմերժվի, ուրիշ տարբերակ կմտածեմ ես։ Քննարկենք մի հատ ուրիշ տարբերակ կմտածենք, անթատ տարբերակներ կմտածենք։ Իշխանությունից հայտարարում են, պատրաստ են գնալ արտահերտ ընտրությունների, սակայն կարևորում են նաև, որ լինի կոնսենսուսային որոշում։ Լուրերի հարցին, եթե ընդդիմադիր ուժերի հետ չստացվի համաձայնության գալ, ինչպիսին կլինի իշխանության մոտեցումը։ Իմ քայլից Հայկ Կոնջորյանը ասաց. Երբ որ քննարկումները կավարտվեն եւ կունենանք մենք որևէ X արդյունք, ելնելով այդ X արդյունքից մենք արդեն քննարկենք այդ պահին եղած իրավիճակը։ Այս պահին բնականաբար մեր առաջարկը բաց է եւ մենք պատրաստ ենք խորհրդանական
առաջին հերթին ընդդիմադիր ուժերի հետ միասին համագործակցելով կազմակերպել եւ գնալ արտահերթ ընտրությունների ճանապարհով, հասկանալով եւ գիտակցելով մեր առաջնային պատասխանատվությունը որպես իշխանություն մեր երկրում քաղաքական կայունություն հաստատելու գործում։ Իշխանական պատգամավորները տեղյակ չեն, թե երբ կհանդիպեն վարչապետ Փաշինյանը եւ Գագիկ Ծառուկյանը։ Ինչ վերաբերում է Էդմոն Մարուկյանի հետ հանդիպմանը, նրանց գնահատմամբ բնական է, որ մի քննարկմամբ պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Մենք չունենք մի իրավիճակ, որ այ պետքա պայմանավորվեն, վերջ չպայմանավորվեցին, ունենք փակուղային իրավիճակ։ Եվ անգամ ակնկալելը, որ սենց մի հանդիպմամբ միանգամից բոլոր լուծումները եւ հեռանկարները բարձ կլինեն, չեմ կարծում, որ արդարացի էր այդպես ակնկալիքներ ունենալ, եթե ինչ որ մեկը ունեցել է, որտեղ հարցը ինքնին բարդ է։ Արտահերտ ընտրություններ անցկացնելու հարցը օրակարգում հայտնվեց զինված ուժերի գլխավոր շտաբի տարածած հայտնի հայտարարությունից հետո։ Շողիկ Գալստյան, Արտա Գևորքյան, Լուրեր։ Մարտի 5-ը Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, ազգային ռազմական, քաղաքական, պետական գործիչ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծաղիկներ է շնորհել սպարապետի կիսանդրու մոտ Վազգեն Սարգսյան փողոցում։ Սպարապետն այսօր կդառնա 62 տարեկան։ Երաբլուրում սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակին հարգանքի տուրք են մատուցել նաև պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը, երկրապահ կամավորականների միության ղեկավար Սասուն Միքայելյանը, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Հանդրանիկ Քոչարյանը։ Նրանք ծաղիկներ են խոնարել նաև հայրենիքի պաշտպանության համար զոհվածների շիրիմներին։ Սպարապետի ծննդյան օրը Երաբլուր են այցելել նաև նրա հարազատները։ Վազգեն Սարգսյանի եղբայր Արամ Սարգսյանը, խոսելով 99 թվականին ազգային ժողովում տեղի ունեցած ահաբեկչության մասին, նշել է. հոկտեմբերի 27-ն ունի կազմակերպիչներ, ունի տնտեսական և քաղաքական բաղադրիչներ։ Տարածաշրջանը հանգիստ չէ, բարեկամներն էլ շատ չեն։ Երաբլուրից Արամ Սարգսյանը կոչ է անում լուրջ հետևություններ անել։ Ցավով է նշում, հոկտեմբերի 27-ի անպատժելիությունը նոր հանցագործություններ ծնեց։ Հոկտեմբերի 27-ը ունի կազմակերպիչներ, ինքը ունի թե տնտեսական, թե քաղաքական բաղադրիչներ։ Հոկտեմբերի 27-ի բոլոր մեղավորները կալանավորված են, թե Արամ Սարգսյանը հիշեցնում է այն ժամանակվա հանրապետական կուսակցության լիդերները, սկսած Անդրանիկ Մարգարյանից մինչև Սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյան, ասել են, որ կազմակերպիչներ իհարկե կան։ Մինչդեռ Ռոբերտ Քոչարյանը վճռագործությունից հետո հայտարարեց, կազմակերպիչները 5-ն են եւ վերջ։ Ազգային ժողով մտնել եւ պետական իշխանության վրա կրակել ռոմանտիզմ է, այդ մարդիկ շարունակում են իրենց գործը այսօր էլ ռոմանտիկներին ռոմանտիկության մղելու, ինչը ես շատ վտանգավոր եմ համարում։ Հոկտեմբերի 27-ի անպատժելության հետևանքը մարտի 1-ն էր։ Զենքով զորքով քաղաքական խնդրի լուծել Արամ Սարգսյանը անթույլատրելի է համարում։ Բանակը հանել սեփական ժողովրդի դեմ, արդյունքում 10 զոհ։ Սահմանադրությունը սահմանում է բանակն իրավունք չունի քաղաքական տեսակետ հայտնել։ Սարգսյանի դիտարկմամբ գլխավոր շտաբի հայտարարությունը հեղաշրջման փորձ էր։ Սիմվորականը կարող է տեսակետ հայտնել, բայց առանց ուսադիրների։ Նրա խոսքով այս դեպքում տեսնում է կողքից քաղաքական բզբզողների, որոնք չեն թաքցնում հեղաշրջումների Երևանում զորքեր տեսնելու հանդեպ իրենց հակվածությունը։ Կարող են նույնիսկ հանրահավաքներ անել, այդ հանրահավաքները տանել կառավարական շենքերի դիմաց, այդ իր իրավունքն է, բայց քանի զինվորական է, ես խորապես համոզված եմ, որ այո, իրավունք չունի, եթե հայտարարել են, ինչը չի կարելի, արդեն իսկ փորձ է։ Եթե տանկերը մցնեին քաղաք ու ձերբակալային վարչապետին, այդ կլներ հեղաշրջում, կստացվեր թե չէր ստացվի, չգիտեմ, ես այն տեսակետին չեմ, որ հեղաշրջումները լավ բան են։ Պատերազմից հետո ներքաղաքական ճգնաժամի լուծումը ընտրություններն են։ Ընդդիմության այն հայտարարություններին, թե ընտրության արդյունքները կարող են կեղծվել, Արամ Սարգսյանը արձագանքում է. իրենց իշխանության օրոք ընտրությունները միշտ են կեղծվել։ Իրենց ընտրած կեղծած ընտրությունների արդյունքում է, որ մարտի 1-ի է տեղի ունեցել, եւ 2008 թվականին իրենց կեղծիկների հետևանքներ, որ ժողովուրդը փողոց դուրս եկավ ու մերժեց իրենց, նաև իրենք են ասել, որ Նիկոլը ճիշտ էր, մենք սխալվեցինք։ Անպատժելիությունը ծնելու է նոր հանցագործություններ։ Արամ Սարգսյանի հետ համամիտ է ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը։ Այս համատեքստում նա կարևորում է դատական համակարգի առողջացումը, որի համար նրա կարծիքով բազմաթիվ գործիքներ կան, իսկ եթե քայլեր չլինեն, ստիպված են ժողովրդավարությունը պաշտպանել դատական համակարգից։ Մի համակարգ, որի ստեյության ներկայացուցիչը, կարծագույն դատական խորհրդի նախագահը, թույլ է տալիս
քաղաքական հայտարարություն անել։ Որպես փաստացի ապացույց նշում է խորհրդարան և կառավարություն ներխուժումը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանի դեմ մահափորձը, ոչ ոք չի կալանավորվել։ Պատգամավորը վստահ է, դատական համակարգը համակարգված աշխատանք է տանում պետության դեմ, հանդուրժել կնշանակի նպաստել հակապետական արշավին, ասում է Բաբաջանյանը։ Թույլ չտանք, որպեսզի Վարդազարյանի նման մակաբույծները ավելի շատ դերակատարություն ունենան և ավելի շատ այսպես ներգործություն ունենան դատական համակարգի վրա, քան այն առողջ իսկապես պետականամետ դատավորները, որոնք մեզ օդ ու ջրի պես անհրաժեշտ են։ Արամ Սարգսյանը տարակուսած է, մարդիկ դեռ հողին են հանձնում հերոս որդիներին, իսկ մի քանի կիլոմետր հեռավորության վրա շատերն այս ողբերգությունը քաղաքական խաղաթուղթ են դարձրել։ 21-րդ դարը մերն է լինելու, վստահ էր սպարապետը։ Արամ Սարգսյանը հիշում է եղբոր մեկ այլ խոսք. Հայաստանը բարերով սիրելու երկիր չէ։ Վահեդ Ավթյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Երեք Արցախի հարավային թևում որոնողական աշխատանքները նորից արդյունք չեն տվել, սակայն Մարտակերտի զորամասերից մեկից երկու զինծառայողի աճյուն է հայտնաբերվել։ Նրանց ինքնությունը կպարզվի դատաբժշկական փորձաքննությամբ։ Զինադադարից հետո մինչև այսօր հայտնաբերվել է 1488 աճյուն։ Պատերազմի օրերին տարածքը թիրախավորվել և հրկիզվել էր Ադրբեջանի կողմից, որոնումներն այսօր շարունակվել են Հադրութի և Վարանդայի շրջաններում։ Ռազմագերիների հարցով Հայաստանը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի վճռական միջամտությունն է ակնկալում։ Մի քանի միջնորդությամբ Երևանից դիմել են Եվրոպական դատարան հարցի իրավական քննությանը, զուգահեռ նաև քաղաքական մարմնի վերաբերմունքը ստանալու նպատակով, ասել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ ռազմագերիների շահերը ներկայացնող Սիրանուշ Սահակյանը։ Փաստաբանի գնահատմամբ առաջիկա 10 օրվա ընթացքում Եվրադատարանից կստացվի հարցման պատասխանը։ Ալիևի վերջին հայտարարությունից հետո, թե Ադրբեջանը վերադարձրել է բոլոր հայ ռազմագերիներին պահվող մնացած անձինք ահաբեկիչ դիվերսանտեն, Հայաստանն ինտենսիվացրել է աշխատանքը Միեդում, խնդրի քաղաքականացման պատճառով Եվրոպական դատարանին միջնորդել, իրավական հարթությանը զուգահեռ հարցը քննարկել նաև քաղաքական մարմնում նախարարների կոմիտեում։ Շատ լիահույս ենք, որ առաջիկայում մենք ունենալու ենք դրական տեղաշարժ և խնդիրը քննարկվելու է նախարարների կոմիտեում։ Նախարարների կոմիտեն ունի անհրաժեշտ գործիքակազմը, որպիսի սանկցիաների կամ այլ միջոցներով ճնշելով հասնի Ադրբեջանի կողմից այս խնդրի արագ հանգուցալուծման։ Ըստ Սիրանուշ Սահակյանի, Բաքուն հայտնվել է ներքին հակասության մեջ, փորձում է խծաբերդում նոյեմբերի 9-ի Հերակոմ հայտարարությունից հետո ձերբակալած գերեվարած մեր քաղաքացիներին ներկայացնել իբրև ահաբեկիչ, այնինչ նույն խմբի մի քանի անդամի որպես ռազմագերի արդեն վերադարձրել է։ Նման իրավիճակում տարբեր մոտեցումը կամայական արգելք է, գնահատում է Սահակյանը։ Եթե այսպես կոչված հետևողական կերպով Ադրբեջան այս գիծը բռնի և քաղաքական նկատառումներից ելնելով հրաժարվի, միևնույն է, իրավական գործընթացներով մենք հասնելու ենք դատական ակտերում նրանց ռազմագերու կարգավիճակի ճանաչմանը։ Փաստաբանը համոզված է, պայքարի հնարավորությունը չի սպառվել, խնդիրը ժամանակն է, որ տագնապ ու տառապանք է պատճառում շատ ընտանիքների ու նրանց գերեվարված զավակներին։ Մենք այս պահին խոսում ենք շուրջ 150 հիմնավոր անհերքելի դեպքերի մասին, այս 150-ից 80-ին պաշտոնապես ադրբեջանական իշխանությունները ընդունել են, բայց առհասարակ մենք կարծում ենք, որ դրան գումարած շուրջ 150 ենթադրյալ գերիներ կան, այսինքն հարցը առնչվում է շուրջ 300 գերեվարված անձանց։ Ադրբեջանական գերության մեջ գտնվող անձանց թիվը կորոշակյանա երկու փուլով՝ նախ զոհերի աճյունների որոնողական աշխատանքների ավարտին։ Բաքուն նույնիսկ մեր զինվորների մարմինների միջոցով է փորձում վրեժ խնդիր լինել, նկատում է Միեդում հայ գերիների շահերի ներկայացուցիչը։ Եվ մենք չենք բացառում, որ շատ աճյուններ հավաքված լինեն մարտի դաշտից և միտումնավոր պահվեն ադրբեջանական իշխանությունների կողմից։ Բայց նշեմ, որ զուտ կարծում եմ հոգեբանորեն։ Սահակյանն ասում է, մարմինների չհայտնաբերումը կդառնա անձի գերի լինելու ապացույց, երբ երկիրը սկսի մեկ այլ գործընթաց անհետ կորածների մասով։ Այն կարող է մեկնարկել ԴՆԹ փորձաքննության միջոցով աճյունների նույնականացումից հետո։ Երբ որ պաշտոնապես կազդարարվի, որ բոլոր
դիերը, որոնք հանձնվել են հայկական կողմին, արդեն իսկ նույնականացված են, մենք հնարավորություն ունենք միավորված ազգերի կազմակերպության շրջանակում նախաձեռնել գործընթաց, որը կբացի հետաքննություն Ադրբեջանում և կպահանջի, որպեսզի քննություն իրականացվի այդ մարմինները հայտնաբերելու ուղղությամբ։ Ադրբեջանին սթափեցնելու առումով շատ հարցեր կախված են միջազգային հանրության վերաբերմունքից, ասում է Սիրան Սահակյանը, արձանագրում, որ վերջին մեկ շաբաթում մեր տարածաշրջանում իրավաքաղաքական զարգացումների տեղաշարժ ու հայգերիների նկատմամբ հետաքրքրություն է տեսնում։ Ես կարծում եմ, որ շղթայական էֆեկտով կունենանք դատապարտող հայտարարություններ մի շարք կառույցների, գերտերությունների, դիվանագիտական ներկայությունների կողմից, ինչը ճնշում է առաջացնելու Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ։ Վերջում հիշեցում Բաքվի իրավաբաններին, ռազմագերիների անհապաղ վերադարձի չհիմնավորված ձգձգումը միջազգային օրենքը համարում է պատերազմական հանցագործություն։ Հերմինե Բաղդասարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Մինչև հայ-ատյացությունը, սահմանային հարցերը, գերիների վերադարձի հետ կապված խնդիրները լուծում չստանան, խաղաղ գոյակցություն իրատեսական չէ։ Հայտարարել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, նա ներկայացրել է մարզերում սահմանների հետ կապված գործընթացի իրավունքների խախտումների վերաբերյալ իր հայեցակարգը։ Ադրբեջանում բարձր է հայատյացության և թշնամանքի մակարդակը։ Մարդու իրավունքների պաշտպանը ապացույցներ ու փաստեր է ներկայացնում։ Արման Թաթոյանը մեջբերումներ է անում Ադրբեջանի նախագահի զինվորականների ելույթներից։ Ալիևն ինքն է ասում, 44-օրյա պատերազմի ընթացքում այդ խոսքերը դարձել են ադրբեջանցիներին ոգեշնչող կարգախոսներ։ Ամեն հնարավորություն բաց չի թողնում հայ ազգի արժանապատվությունը հետևաբար նաև ազգությամբ հայի անձնական արժանապատվությունը վիրավորել։ Արման Թաթոյանն անվտանգության նկատառումներից ելնելով առաջարկում է Սյունիքում ապառազմականացված գոտի ստեղծել, սահմանների հետ կապված բոլոր գործընթացների հիմքում մարդու իրավունքները դնել։ Պետք է ստեղծվի ապառազմականացված անվտանգության գոտի առնվազն 5-ից 7 կիլոմետր տարածությամբ։ Այս հարցը միջազգային հանրությանն է, որովհետև սա սկզբունքորեն հակասում է այն ամենի, ինչ իրենք տարիներով ստեղծել են։ Այդ ուղեցույցերը, կոնվենցիաները, մարդու իրավունքների այդ պահանջները ամբողջությամբ ջուրն են լցվում։ ՄԻՊ ղեկավարն ասում է, Սյունիքի սահմանամերձ հատվածներում սեփականության իրավունքի կոպիտ խախտումներ են առաջացել։ Մարդիկ օրինական փաստաթղթերը ձեռքին չեն կարողանում օգտվել իրենց սեփականությունը հանդիսացող հողատարածքներից։ Կադաստրային փաստաթղթերի օգտագործման մասին խոսվում է նաև ՄԱԿ-ի ԵԱՀԿ-ի հատուկ ուղեցույցներում։ Իրականում կադաստրային փաստաթղթերը պետք է դրվեն սահմանների որոշման գործընթացի հիմքերի հիմքում մենք ուսումնասիրել ենք և վեր ենք հանել արդարադատության միջազգային դատարանի դատական պրակտիկա, որը նույնպես նշում է, որ պետք է կադաստրային փաստաթղթերի հիմքում դնել, անգամ դրանք դեպքեր ունենք, որ առավելություն պետք է ստանան սահմանների որոշման գործընթացի շրջանակում։ Սյունիքում և Գեղարքունիքում խնդիր է նաև արոտավայրերից, խոթարկերից ու այգիներից օգտվելու հարցը։ Արման Թաթոյանն ասում է, դրանք հայտնվել են նշանառության տակ։ Միջազգային տարբեր կառույցներում բարձրացրել է այդ հարցերը, խոսել նաև Սյունիքի սահմանային հատվածներում ադրբեջանական սադրանքների մասին։ Թաթոյանի խոսքով թշնամական դրոշների ու ցուցանակների առկայությունը վախ են առաջացնում, անհանգստացնում սյունեցիներին։ Մեր սահմանային բնակիչները, այն ինչ նրանք տարիներով սովոր են ապրել, իրենց նիստուկացը, կենցաղը ամբողջությամբ խաթարված է։ Եվ ուզում եմ ասել, սա միջազգային սկզբունք է, ես խոսում եմ միջազգային սկզբունքներով, նույնիսկ տերմինները, որ օգտագործում եմ, դրանք միջազգային կանոններից են։ Մարդու իրավունքների պաշտպանը ներկա պայմաններում Ադրբեջանի հետ խաղաղ գոյակցություն չի պատկերացնում, ասում է, մինչև հայատյացությունը, սահմանային հարցերը, գերիների վերադարձի հետ կապված խնդիրները լուծում չստանան, այն իրատեսական չէ։ Խաղաղ գոյակցությունը կարևորագույն նշանակություն ունի, այո, թշնամանքը մի շատ վատ բան է, բայց այս պայմաններում ես չեմ պատկերացնում, ոնց է լինելու այդ խաղաղ գոյակցությունը։ Արման Թաթոյանը պնդում է, այդ հարցերը պետք է լուծում ստանան, որովհետև առանց դրա միակողմանի խաղաղ գոյակցություն չի լինում։ Հովհանես Վարդանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։ Սյունիքի սահմանամերձ Որոտան համայնքի մոտակայքում խրամատ չի փորվում։ Համացանցում տարածված լուրը հերքել է Որոտանի վարչական ղեկավարը։ Հերքվող լուրերի մի ամբողջ շարք էլ Դավիթ Բեկ համայնքում ունեն։
Սյունիքի սահմանամերձ Որոտան համայնքում տների լույսերը վառվում են, բնակիչներն էլ զբաղված են առօրյա հոգսերով։ Ադրբեջանի սահմանապահների գյուղի մոտակայքում դիրքավորվելուց հետո առ այսօր Որոտանում կրակոց կամ ընդհարում ադրբեջանցիների հետ չի եղել, արձանագրում է Որոտան վարչական շրջանի ղեկավարը։ Նշում, մարտի 3-ին նկատեցին, որ ադրբեջանի հսկողության տակ գտնվող հատվածում շին տեխնիկա է հայտնվել։ Կարճ ժամանակ անց արդեն համացանցից իմացան, տրակտորը մեծ աղմուկ է բարձրացրել։ Քննարկում են, թե թշնամին խրամատ է փորում։ Առատվա կողմերը, որ քանդել են իրանք այդ խրամատները, բայց կեսերով ուղղությամբ իրանք այդ աշխատանքները երևի ահազանգել է կամ ասել է վերադասնա միջամտել, չգիտեմ ով միջամտել, այդ աշխատանքը իրանք տեխնիկան հանել են, աշխատանքները կանգնացրել են, սետկեք են հանել, որպեսզի պարիսպինման երևի սարքեին բան, բայց հիմի ոչ պարիսպենդրում, ոչ տեխնիկան անել, ամեն ինչ կանգնած է, պարիդրությունը ոչ բան չի կատարվում։ Սահմանամերձ Դավիթ բեկ համայնքի բնակիչներն էլ իրենց մասին համացանցում և լրատվամիջոցներում հաճախ են իրականությունից կտրված տագնապալի պատմությունների հանդիպում։ Գրում էին, թե Դավիթ բեկում երեխաները հատուկ ուղեկցությամբ են դպրոց հաճախում։ Այսօր մեր երեխաները հաճախում են դպրոց ոչ թե ինչպես ասում էին զինվորների ուղեկցությամբ, դա այդպես չէ, ոչ էլ դասերն են անցնում զինվորների ուղեկցությամբ։ Գիտենք, որ ոչ մի բան չի լինելու, ապահով ամեն ինչ։ Դպրոցի դռներն անգամ պատերազմի օրերին չեն փակվել, ոչ մի աշակերտ պատերազմի հետևանքով չի հեռացել։ Ապրում ենք նորմալ, ամեն ինչ նորմալ է, զբաղվում ենք մեր առօրյա հոգսերով, սենց չգիտեմ ով ոնց, բայց ես ինքս և իմ հարազատները երբենք չենք լքի ու կան շատերը։ Որ Սյունիքի սահմանամերձ համայնքների բնակիչները մնան ծննդավայրում և աշխատանք ունենան, կառավարությունը մի շարք ծրագրեր և արտոնություններ է նախատեսել, որոշներն արդեն ուժի մեջ են մտել։ Մուշեղ Իսախանյան, Արմինե Սիմոնյան, Նորայր Դանելյան, Լուրեր։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ որևէ միջանցքի ստեղծման մասին խոսք չկա։ Արտգործնախարարության խոսնակ Աննա Նախդալյանը նորից հերքել է Ադրբեջանի նախագահի խոսքերը, որը երեկ հայտարարել էր, թե մեջբերում եմ։ Տրանսպորտային նոր միջանցքն անցնելու է Ադրբեջանի պատմական տարածքով, Զանգեզուրով, և միացնելու է Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանի և Թուրքիայի հետ։ Զանգեզուրն անվանելով ադրբեջանական պատմական տարածք և հղում կատարելով մտածածին այսպես կոչված միջանցքին, Ադրբեջանի նախագահը նմանօրինակ սադրիչ հայտարարությամբ դիտավորյալ տապալում է նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների կյանքի կոչումը։ Նման հռետորաբանությունը հակասում է Ադրբեջանի ստանձնած պարտավորություններին, այն անթաքույց մարտահրավեր է միջազգային իրավունքին և որևէ կերպ չի նպաստում կայունության հաստատմանը, ինչը սպառնալիք է տարածաշրջանի բոլոր պետությունների համար։ Իլհամ Ալիևի պնդումները, թե Ադրբեջանը ռազմական ճանապարհով լուծել է Ղարաբաղյան խնդիրը, ի ցույց են դնում, թե ով է պատերազմի և ուժի կիրառման նախաձեռնողը և ով է տանում տարածաշրջանը հետագա ապակայունացման ճանապարհով։ Մեզ համար ակնհայտ է, որ ուժի կիրառմամբ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճնշման փորձը չի կարող հիմքեր ստեղծել հակամարտության կարգավորման համար։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը և պատերազմի հետևանքների վերացումը հակամարտության կարգավորման առանցքային բաղադրիչ չներնեն։ Հայաստանը The Heritage Foundation-ի տնտեսական ազատության 2021 թվականի համաթվով երկու հորիզոնականով բարելավել է դիրքերը։ Առավելագույն 100 միավորից անցնող տարում Հայաստանը 71 ու 9 միավոր է հավաքել, դասվելով հիմնականում ազատ տնտեսություն ունեցող երկրների շարքում։ Հայաստանը 178 երկրի մեջ 32-րդն է, նախորդ տարվա ինդեքսում երկիրը զբաղեցնում էր 34-րդ տեղը։ 2018 և 2019 թվականներին Հայաստանը համապատասխանաբար 44-րդ և 47-րդ հորիզոնականներում էր։ Հեռավար կարգով կայացել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Օրակարգում հայկական կողմի նախաձեռնությամբ ընդգրկվել է նաև ԵԱՏՄ սակագնային արտոնություններից օգտվող զարգացող երկրների ցանկից 75 երկիր, այդ թվում Թուրքիան հանելու վերաբերյալ առաջարկը, որն ընդունվել է միաձայն և ուժի մեջ կմտնի որոշման հրապարակման պահից 6 ամիս հետո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ազգային ժողովի պատգամավոր Վահագն Թևոսյանն ու կինոսցենարիստ Վահրամ Մարտիրոսյանը նշանակվել են հանրային հերարցակողի խորհրդի անդամ։ Հիշեցնենք, փետրվարի 26-ին Թափուշ տեղերի համալրման մրցութային ժամանակավոր հանձնաժողովի նիստում 4 թեկնածուից հաղթող էին ճանաչվել Վահագն Թևոսյանն ու Վահրամ Մարտիրոսյանը։
Մենք բոլորս եղբայրներ ենք, այս պատգամով է Իսլամադավան Իրաք ժամանել կաթոլիկ աշխարհի առաջնորդը։ Հռոմի Պապի առաքելական այցը շատերը կրոնների երկխոսություն սկսելու փորձ են համարում։ Մարտի 5-ի առավոտյան Բաղդադն արթնացել է անվտանգության խստագույն կանոններով։ Իրաքում է կաթոլիկ աշխարհի 84-ամյա առաջնորդը։ Նրան դիմավորել է Իրաքի վարչապետ Մուստաֆա Աբդալ-Քազեմին։ Աշխարհի համար սա պատմական այց է, կրոնական երկխոսության բացառիկ հնարավորություն։ Վերջին 20 տարում ավելի քան 1 միլիոն քրիստոնյա է փախուստի դիմել արևելյան եկեղեցիների ծննդավայրից։ Մինչև 2003 թվականն Իրաքում քրիստոնյաների թիվը մոտ 1.6 միլիոն էր, այժմ տարբեր հաշվարկներով 300 000։ Այցից առաջ Ֆրանցիսկոսը հայտարարել է, իր այցով Հովանես Պողոս II Պապի երազանքն է կատարելու, որը չնայած մեծ ցանկությանը չի կարողացել լինել Իրաքում։ Մենք չենք կարող երկրորդ անգամ հիասթափեցնել ժողովրդին։ Եկեք աղոթենք, որ այս ուղևորությունը լավ անցնի։ Որպես խաղաղության և հույսի ուխտավոր, Հռոմի Պապն իր առաքելական այցին հենց այս բնորոշումն է տվել։ Ձեզ մոտ կգամ որպես խաղաղության ուխտավոր, որ կրկնեմ, դուք բոլորդ եղբայրներ եք։ Այո, գնում եմ որպես խաղաղության ուխտավոր, եղբայրության որոնումներով, ոգեշնչված, միասին աղոթելու և միասին գնալու ցանկությամբ, այդ թվում մյուս դավանանքների, եղբայրների և քույրերի հետ։ Սրբազան քահանայապետի այցելությունը խիստ կարևոր է Իրաքի քրիստոնյաների համար, որոնց ժառանգությունն այստեղ սկիզբ է առել հին Բաբելոնի ժամանակներից գրեթե 4000 տարի առաջ։ Վերջին տարիներին նախ Ալ-Կաիդա, այնուհետև Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման կողմից Իրաքի քրիստոնյաների նկատմամբ իրականացված համակարգված հետապնդումը տասնյակ հազարավոր մարդկանց արտագաղթի պատճառ է դարձել և սպառնում է համայնքի գոյությանը։ Բազմաթիվ քրիստոնյաներ ուղղակի փախել են Իրաքից, մի մասն էլ պատասպարվում է, բայց հավատում ենք, որ այս պատկերը կփոխվի Հովվապետի այցից հետո։ Այս այցի հետ մենք մեծ հույսեր ենք կապում, հավատալով, որ դրանից հետո Իրաքում քրիստոնյաների կյանքը փոքրինչ կբարելավվի ու ավելի խաղաղ կդառնա։ Իրաքի քրիստոնյաները Պապի այցին շուքով և պատասխանատվությամբ են պատրաստվել, մաքրուհուց մինչև հոգևորական, շինարարից մինչև երաժիշտ։ Հոգևոր երգերն ու աղոթքներն իտալերեն մատուցելու համար էլ երաժիշտներն ու հոգևորականները մի քանի ամիս են պատրաստվել, բայց վստահեցնում են, հաճույք են ստացել, այսօր արդեն պատրաստ են դիմավորել Հովվապետին։ Նաջաֆում էլ Վատիկանի առաջնորդի պատմական այցին սկսել են պատրաստվել ամիսներ առաջ։ Տպագրատները արդեն մի քանի շաբաթ է Իրաքի շիաների հոգևոր առաջնորդ Ալիաս Սիստանիի և Հռոմի Պապի նկարներով պաստառներ են ձևավորել, տպագրել ու փակցրել Նաջաֆում։ Հռոմի Պապի այցելությունը ևս մեկ ապացույցն է, որ կրոնների միջև պետք է երկխոսություն լինի։ Քրիստոնյաները բազմաթիվ դժվարություններ հաղթահարելով շարունակում են ապրել ու արարել Իրաքում։ Սա ավելին է, քան այցը, սա պատմական իրադարձություն է։ Շիաների առաջնորդը մեզ միշտ ասել է, պետք է ապրել հաշտ ու համերաշխ բոլորի հետ։ Մենք հավատացած ենք Հռոմի Պապի այցով մեր երկրում խաղաղություն է տարածվելու։ Պապի քառորի այցի անվտանգության ապահովման գործում ներգրաված է ավելի քան 10,000 աշխատակից։ Աշխարհը մտահոգ է Հովվապետի անվտանգության համար։ Վերջին 2 ամսում Իրաքում ավելացել են հարձակումներն ու մարդաշատ վայրերում սպանությունները։ Մենք հաշվի ենք առնում ցանկացած մանրուք ու պատրաստ ենք անգամ ծայրահեղ սցենարների։ Բծախնդրորեն մշակվել է այցի ամբողջ ընթացքը։ Սա լուրջ մարտահրավեր է մեզ համար։ Կորոնավիրուսով պայմանավորված հիմա երկրում տեղաշարժման լուրջ սահմանափակումներ կան, գործում է պարետային ժամ։ Մի փոքր հեշտացնում է մեր գործը։ Անվտանգություն ապահովող անձնակազմը մանրամասնել է Հռոմի Պապի այցի ընթացքում երկնքից անվտանգությունն ապահովելու են անօթաչու թռչող սարքերը, միջոցառումներում ներգրավել են մեծ թվով հակահաբեկչական ստորաբաժանումներ։ Մերի Ներսիսյան, Լուրեր։ Լուրերը շարունակում է իր աշխատանքն առաջին ալիքի ուղիղ եթերում, թողարկման հաջորդ հատվածում առաջարկում ենք հետևյալ թեմաները։ Հակահամաճարակային կանոնները կխստացվեն։ Վերջին շաբաթում շեշտակի աճել է կորոնայի նոր դեպքերի թիվը։ Գործուղման նոր կարգ։ Պետությունը սահմանամերձ բնակավայրերի ուսհաստատություններ մասնագետների գործուղման լրացուցիչ խթաններ է ստեղծում։ Աշխատավարձի հավելավճար է նախատեսված 30% չափով։ Մսամթերքի և կաթնամթերքի որակն ավելի վերահսկելի կդառնա։ Մենք սկսենք մայիս ամսից։ Սկսվում է անասնագլխականակի համատարած համարակալումը։ Բարև։ Ստամբուլում արևմտահայերենի հանդեպ հետաքրքրությունն աճում է։ Մեր դասընթացի հիմնական նշանը կփախգանա ոչ հայերեն։ Դրա կիրառումը խրախուսելու ծրագիր է իրականացվում։
Հովելյանական միջոցառումները մեկնարկել են։ Թերլեմեզյանի անվան պետական քոլեջը 100 տարեկան է։ Այժմ համավարակի մասին։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 442 նոր դեպք 2825 թեստից։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 173749-ի։ Առայսօր արվել է 744863 թեստ։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 7 քաղաքացի, մահացածների թիվը 3215 է։ Գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 2 դեպք։ Նման դեպքերի թիվը 822 է։ Մեկ օրում առողջացածների թիվը 378 է, ընդհանուր առողջացածներինը 164463, փաստացի բուժվողներինը 5249. Իսկ Արցախում կատարված 48 թեստավորման արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 դեպք։ Արցախում 2021 թվականին իրականացվել է 3403 քաղաքացու հետազոտություն, որից 511-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։ Ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2395 դեպք, կատարվել է 20851 թեստավորում։ Վերջին կես ամսում Հայաստանում COVID-ով վարակվածների թվի աճը գրանցվել։ Մասնագետների խոսքով սա պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Մասնավորապես շատ տնտեսվարողները սկսել են մատների արանքով հետևել հակահամաճարակային կանոններին։ Առողջապահության նախարարությունը հաշվի առնելով նախկին փորձը կանխարգելիչ միջոցառումներ է սկսել։ Առողջապահության նախարարությունը սկսում է վերաբացել COVID-ով հիվանդների համար նախատեսված բաժանմունքներ, պատրաստում է լրացուցիչ մահճակալներ։ Համաճարակային իրավիճակը մեղմ ասած հուսադրող չէ։ Եթե հունվարին թեստավորվողների 9-11% մոտ էր կորոնավիրուս հայտնաբերվում, այսօր արդեն թեստավորված քաղաքացիների 41.3% պատասխանը դրական է։ Վերջին 14 օրում նախորդ 2 շաբաթվա համեմատ վարակվողների թիվը աճել է 55%-ով։ Պատերազմի օրերին մարդիկ թուլացրել էին զգոնությունը, պարզաբանում է հիվանդությունների կանխարգելման ու վերահսկման կենտրոնի մասնագետը, բայց ասում է պատերազմից հետո էլ հակահամաճարակային կանոնների պահպանումը անման հանդեպ զգոնությունն այդպես էլ թուլացած մնաց եւ ահա արդյունքը։ Ըստ երևույթին արդեն իրոք մարդիկ հոգնել են, բայց հաշվի առնելով նաեւ այն, որ փաստացի մենք ունենում ենք այսպիսի աճեր եւ նվազումներ, պետք է հնարավորինս իրականացնենք բոլոր այն միջոցառումները, որպեսզի չունենանք աճ, քանի որ մենք հոկտեմբեր ամսին ունեցանք լուրջ խնդիր առողջապահական համակարգում, այսինքն հնարավորություն չէր ընձեռնվում բոլոր պացիենտներին ժամանակին բուժում տրամադրել, մենք ունենք հերթագրված անձին։ Ոչ միայն բնակչությունը, այլև տնտեսվարող կազմակերպություններն են հիմնականում մոռացել հակահամաճարակային կանոնների մասին, հիշեցնում է Ռոմելա Աբովյանը։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնը պարբերաբար տվյալներ է ստանում այս կամ այն կազմակերպությունում վարակված անձանց թվի մասին։ Այն կազմակերպությունները, որտեղ կանոններին հետևում են, վարակվողների թիվը շատ քիչ է, ասում է։ Ինչը չեմ կարող ասել մյուս կազմակերպությունների մասին, այդ թվում դպրոցների, նախադպրոցական կազմակերպությունների, հանրային սննդի կազմակերպությունների, մեծածախ, մանրածախ առևտուր իրականացնող և մեր բնականաբար տոնավաճառներում, որտեղ որ ոչ սոցիալական հեռավորություն և դիմակի մասին չենք էլ խոսում։ Ստեղծված իրավիճակից ելնելով, ինչպես նաև COVID-ի դեմ պայքարի արդյունավետության մասին պետական մարմիններին ուղված 200-ից ավելի հարցումների պատասխանները ստանալու համար, ազգային ժողովի COVID քննիչ հանձնաժողովը այսօր որոշում կայացրեց դիմել օրենսդիր մարմնին լիազորությունների ժամկետը 6 ամսով երկարաձգելու համար։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։ Թեպետ կորոնավիրուսով վարակվածության դեպքերի էական աճը արձանագրվել, թե տնտեսվարողները եւ թե քաղաքացիները շարունակում են համատարած խախտել հակահամաճարակային կանոնները։ Լուրերի տեսախցիկն այսօր Լոռիում արձանագրել է, որ շատ քչերն են օգտագործում դիմակներ։ Տեսչական մարմինները խոստանում են, որ խստացնելու են պայքարը։ Լոռիում վերջին մեկ շաբաթվա ընթացքում COVID-19-ով վարակվածների թիվը 100-ով ավելացել է, մինչդեռ փողոցներում ու հասարակական վայրերում դիմակ գրող հատուկ կենտմարդկանց կարելի է հանդիպել։ Մարզպետարանում ահազանգում են կորոնավիրուսային հիվանդության համաճարակային իրավիճակը լարված է։ Հոսպիտալացված հիվանդների թվի մեջ կտրուկ աճատեղի ունեցել ու բավականին շատ ծանր հիվանդներ են էլի ներկայումս գտնվում Սպիտակի բժշկական կենտրոնում, բոլորի մոտ հաստատված է թոքաբուր։ Սպիտակի բժշկական կենտրոնում օրստորե համավարակի դեմ բուժվողների թիվը ավելանում է, ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներին տեղափոխում են մայրաքաղաք։ Արդեն մտածում են Վանաձորի բժշկական կենտրոնը վերապրոֆիլավորելու մասին։ Սպիտակի հիվանդանոցի 40 մահճակալը վարակի տարածման այս արագության դեպքում չի բավարարի։ Արդեն սովորել ենք, ով որ
օղակում ինչ պետք է անի այդ ժամանակ, ասինքն արագ վերապրոֆիլավորվենք, հետ պարագաներով ապահոված ենք, այս պահին ոչ մի բանի խնդիր չունենք, թթվածնի մատակարարման խնդիրներ չունենք։ Սրան զուգահեռ կրկին ուժեղացվում է տեսչական մարմինների վերահսկողությունը, նորից կսկսեն շրջել անհրաժեշտության դեպքում անգամ տուգանել տնտեսվարողներին, որոնք չեն պահպանում հակահամաճարակային կանոնները։ Դեպքերի ավելացման հետ կապված մենք ճիշտ ասած հիմա ավելի շատ ուղղվածությունը կենտրոնացրել ենք դպրոցներին, մանկապարտեզներին, առևտրի կենտրոններին։ Լոռու մարզում մինչև օրս գրանցվել է վարակի մոտ 9040 դեպք 160 մահվան ելքով, թվերը նվազեցնելու ուղղությամբ մարզպետարանում և համայնքապետարաններում քայլեր են ձեռնարկում, բայց պնդում են առանց քաղաքացու օգնության համավարակի դեմ պայքարում հաջողության հասնել հնարավոր չէ։ Տաթև Հակոբյան, Կորյուն Ասլանյան, լուրերի համար։ Երկու օրից Երևանի մետրոպոլիտենը կնշի ստեղծման 40-ամյակը։ Մետրոպոլիտենի տնօրենի պաշտոնակատար Գևորգ Հավետիսյանը խնդիրների շարքում առանձնացնում է մետրոյի աշխատակիցների սերնդափոխությունը, քանի որ երկրում չկան այնպիսի ուսումնական հաստատություններ, որտեղ կարելի է համապատասխան մասնագիտացումներ ստանալ։ Չնայած այս խնդիրներին, վերջին տարիներին մետրոպոլիտենում աշխատանքի ընդունված երիտասարդների թիվն ավելացել է։ Հավետիսյանը անդրադարձել է նաև քաղաքացիների դժգոհություններին։ Երևանի մետրոպոլիտենում աշխատանքի ժամանակ, ինչպես նաև աշխարհի մյուս մետրոպոլիտեններում, չի բացառվում, որպեսզի շարժակազմերը ունենան անսարքություններ, դա կլինի մեխանիկական կամ էլեկտրական բնույթի, տվյալ դեպքում բնականաբար տեղի ունենում երթևեկության գրաֆիկի խախտում, այսինքն գնացների միջև միջակայքի ավելացում, որն էլ իր հերթին բերում է ուղևորների դժգոհության։ Բայց նման դեպքերում մենք ոնց որ ասում ձեռքներս ցալած չենք նստում, անմիջապես գնացքային կարգավարը անցնում է իր գործողություններին, անսար գնացքը գծից դուրս է բերվում, տեղը տրվում է նոր գնացք և վերականգնում ենք նախկին գրաֆիկը։ Մսամթերքի և կաթնամթերքի որակն ավելի վերահսկելի դարձնելու համար Հայաստանի ամբողջ տարածքում կմեկնարկի անասնագլխաքանակի հաշվառման ու համարակալման գործընթացը։ Ոչ միայն սպառողի, այլև պետության համար կարևոր այս աշխատանքի իրականացմանը կառավարությունը կհատկացնի 860 միլիոն դրամ։ Ընդամենը երկու ամսից կմեկնարկի խոշոր եղջերավոր կենդանիների գլխաքանակի համարակալումն ու հաշվառումը, որպեսզի գործընթացը սահուն ընդհանուր ոլորտի պատասխանատուները նախապատրաստական վերջին աշխատանքներն են ամփոփում։ Մոտավորապես 860 միլիոն դրամի մենք ունենք պետական բյուջեում նախատեսված գումար, որպեսզի իրականացնենք ամբողջ հանրապետությունում համարակալման և հաշվառման գործընթացը։ Կենդանիների համարակալումն ու հաշվառումը պետք է մեկնարկեր 2020 թվականին, սակայն պատերազմական պայմաններում գործընթացը սառեցվեց։ Նախկին հաշվարկներով համարակալման և հաշվառման համար կառավարությունը հատկացրել էր 750 միլիոն դրամ, սակայն հաշվի առնելով անասնաբուժների գործի բարդությունը ևս 110 միլիոնով ավելացրեց պետության համար կարևոր գործընթացի ֆինանսական հատկացումը։ Մենք կսկսենք մայիս ամսից համարակալել և հաշվառել և 80-ից 90% կավարտենք այս ընթացիկ տարվա դեկտեմբերի վերջին։ Ըստ վիճակագրական տվյալների Հայաստանում հաշվառված է ավելի քան 500,000 խոշոր եղջերավոր, ավելի հստակ թիվը պարզ կդառնա համարակալման և հաշվառման գործընթացից հետո, արդեն վերապատրաստվել է 350 անասնաբուժ, ըստ էության բացի պետական պատվաստումներից համարակալման գործընթացը անասնաբուժների համար գումար վաստակելու նոր հնարավորություն է, առողջական վիճակ, պահման վայր ու պայմաններ, կենդանու ամբողջ տվյալները մուտքագրվելու են անիփաս համակարգչային շտեմարան։ Կենդանին, երբ որ համարակալվեց, ինքը մուտք եղավ համարը համակարգ, մորթ իրականացնելուց հետո նույն տրամաբանությամբ պիտի համակարգից այդ համարը դուրս գա։ Գործընթացն անհրաժեշտ է նաև որակյալ մսամթերքի ու կաթնամթերքի արտադրության տեսանկյունից, բացի դա այն կնպաստի սպանդանոցային մորթի լիարժեք անցմանը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։ Հայաստանի սահմանամերձ և բարձր լեռնային համայնքներում ուսուցիչների կարիք մշտապես է զգացվում։ Տեղի դպրոցներում դասավանդելը խրախուսելու համար պետությունն այս տարեսկզբից գործուղման նոր շկարք է ներդրել։ Աշխատանքի համակարգման համար էլ այժմ առցանց հարթակ է ստեղծվում։
Սահմանամերձ Կիրյանցի դպրոցն է, որտեղ տարիներ շարունակ ուսուցիչների թափուր հաստիքները չեն համալրվում։ Խնդրին փորձել են ժամանակավոր լուծում տալ։ Օրինակ մաթեմատիկայի մասնագետին վստահել են նաև հայոց լեզվի գրականության առարկաները եւ ոչ միայն։ Նաև պարապում եմ եւ ֆիզիկա, այսօրվա պահով պարապում եմ եւ ֆիզիկա, եւ բնագիտություն, եւ երկեցողություն եւ նկարչություն։ Այս դպրոցում գրեթե բոլոր ուսուցիչներն են ունիվերսալ։ Ստիպված են, քանի որ սահմանամերձ գյուղեր գործուղվել ցանկացողները շատ չեն։ Գործը դժվար է, բայց չեն դժգոհում, ասում են աշակերտների կրթությունն ավելի կարևոր է։ Ռուսերենի ուսուցչի թափուր հաստիքը դասավանդիր Հայաստան ծրագրով են համալրել։ Այս պահին ֆիզկուլտուրա ու տեխնոլոգիա առարկաները դասավանդող չկա։ Մրցույթ են հայտարարել, սպասում են։ Ֆիզկուլտուրայի մասնագետի կարիք շատ կա համարյա բոլոր դպրոցներում, պակասաժամերը բնական է, եւ եթե ժամերը պակասա, վարձատրությունն այնպես քիչ է, եւ տղամարդիկ չեն գտնում, ասենք, այդ գումարով մտնեն դպրոց աշխատեն։ Նախարարությունում խնդրին տեղյակ են վիճակագրությունն են առանձնացրել։ Սահմանամերձ եւ բարձր լեռնային համայնքներում տարեկան մոտ 700 ուսուցչի կարիք կա, որն այդպես էլ չի հաջողվում համալրել։ Հաճախ թափուր են մնում այն առարկաները, որոնք դպրոցներում դասավանդվում են քիչ ժամանակով։ Օրինակ, տեխնոլոգիան, կերպարվեստը, երաժշտությունը եւ նման առարկաները, որոնք քիչ ժամանակ ունեն, եւ մասնագետների համար ուղղակի որևէ կերպ մոտիվացիա չի առաջացնում գնալ նման ցածր վարչատրություն ստանալ։ Բարդ է հատկապես բնագիտական առարկաների հարցը, խնդրին լուծում տալու ուսուցիչներին սահմանամերձ բնակավայրեր գործուղումները խրախուսելու համար կրթական գերատեսչությունն այս տարվա սկզբից գործուղման նոր կարգ է գործարկել։ Աշխատավարձի հավելավճար է նախատեսված 30%-ի չափով, ինչը նախկինում չի գործել։ Պայմանները բարելավված են կոմունալ և կենցաղային ծախսերի համար, օրինակ բնակարանի վարձակալության գումարը տրվում է ելնելով անշարժ գույքի շուկայի վերլուծությունից։ Բնակարան վարձակալելու համար նախկին 10,000 դրամի փոխարեն պետությունը կտրամադրի միջև 33,000 դրամ։ Կոմունալ ծախսերի գումարն էլ ամսական 5,000-ի փոխարեն 10,200 դրամ կլինի։ Պետությունը կփոխատուցի նաև տեղափոխման ծախսերը։ Նախարարության որոշումը սահմանամերձ համայնքներում միանշանակ չի ընդունվել։ Իրանցի 30%-ը գոնե մեր դրատ կեսն լի, որպեսզի մենք էլ զգանք որպես սահմանում աշխատող մասնագետ։ Գործուղվել ցանկացողները նախ պետք է կրթական կառավարման տեղեկատվական համակարգում էլեկտրոնային հայտ լրացնեն։ Օնլայն հարթակը մշակման փուլում է։ Այն լիարժեք կգործարկվի մարտի կեսից։ Գործուղվող մասնագետների հետ պայմանագիր կկնքվի 1 ուսումնական տարվա համար։ Յուրաքանչյուր մասնագետի հետ առավելագույնը 2 անգամ։ Սկզբունքորեն ուսուցիչը կարող է գործուղվել միայն 1 համայնք, հա, որպես իր հիմնական աշխատավայր, բայց եթե օրինակ նա գործուղվում է տվյալ համայնք, որտեղ օրինակ կա կենսաբանության ուսուցչի կարիք, օրինակ 11 ժամի համար, կողքի համայնքը նույնպես ունի կենսաբանության ուսուցչի կարիք, ապա նա կարող է գործուղվել այդ կոնկրետ մի համայնքը և համատեղության կարգով նաև դասավանդել մյուս համայնքի դպրոցում։ Նախարարությունում մտադիր են ընդլայնել այս հարթակը։ Հետագայում հանրապետության բոլոր դպրոցներում թափուր հաստիքները կհամալրվեն հենց այս շտեմարանի միջոցով։ Քրիստինե Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Արմտահայերենն ընդգրկվել է Թուրքիայում եւ ամբողջ աշխարհում ամենավտանգված լեզուների ցանկում։ Հրանտ Դինգ հիմնադրամը ջանքեր է գործադրում լեզուն փրկելու, տարածելու եւ դրա կիրառումը խրախուսելու համար։ Արևմտահայերենով հետաքրքրվող օտարազգիների հետ զրուցել եւ դասընթացին վերաբերող մանրամասներին ծանոթացել է իմ գործընկեր Վարդուհի Բալյանը։ Դիբրա, լեզվական իրավունքների մոնիտորինգի, փաստաթղթավորման եւ հաղորդման ցանցը հայերեն եմ սովորում, որովհետեւ խորագրով քննարկում էր կազմակերպել։ Մասնակցում էին ինչպես Թուրքիայում հայերեն ուսուցանող մասնագետներ, այնպես էլ տարբեր պատճառներով արևմտահայերեն սովորող օտարազգիներ։ Ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալների, արևմտահայերենը Թուրքիայի տարածքում օգտագործվող եւ վտանգված 15 լեզուների ցանկում է։ Վերջին տարիներին տարբեր պատճառներով արևմտահայերենի հանդեպ հետաքրքրությունը Թուրքիայի բնակչության շրջանում աճել է։ Եղած են նաև մարդիկ, որոնք հայերենը սորված են, արի հարքանք, մանավանդ Հրանտ Դինգի հիշատակին, եւ արի հարքանք հայ ժողովրդի, որովհետև գիտեն, թե հայ ժողովուրդը Թուրքիո մեջ մեծ փորձանքները անցած է։ Հրանտ Դինգ հիմնադրամը արևմտահայերենի ուսուցման դասընթացներ սկսել է իրականացնել 2016 թվականի հուլիսից։
Սկզբում ամառային խտացված դասընթաց էր, որը ներառում էր նաև հայոց պատմության, մշակույթի, պոլսի հայկական ժառանգության մասին դասընթացներ, դասախոսություններ։ Արևմտահայերենի նկատմամբ աճող հետաքրքրությունից և պահանջից ելնելով, Դինքի հիմնադրամը որոշում է դասընթացներն անցկացնել նաև տարվա մյուս ամիսներին։ Մեր դասընթացի հիմնական լսարանը կպահգանա ոչ հայերը, կամ հայերենը որպես օտարալեզու սորվիր ուզողները, քանի որ ոչ միայն թուրքեր, քուրդեր, այսինքն թուրք ժողովուրդներ ու ներկայացուցիչները։ Էրդալ Քլիչն արևմտահայերենը որպես օտարալեզու սովորողներից մեկն է։ Նա առաջին անգամ արևմտահայերենին ծանոթացել է Ստամբուլի հայկական կենտրոնական վարժարանում 2011 թվականին փոխտնօրենի պաշտոնում նշանակվելուց հետո։ Թուրքիայի ուսումնական պլանի համաձայն փոքրամասնությունների դպրոցների փոխտնօրեններին ընտրում է նախարարությունը։ Քլիչը նշում է, որ շատ է տպավորվել դպրոցի կրթական մթնոլորտով։ Կենտրոնականի ուսուցչուհի Տիկին Շողեր Չափարյանն Էրդալ Քլիչի հայերենի առաջին ուսուցչուհին է։ Այս լեզունը շատ գսերան, որովհետև ինձ համար կարևոր լեզուն է, բայց շատ դժվար է գիտեմ։ Էրդալը Տիկին Շողերի դասավանդման մեթոդը ցանկանում է գրքային տարբերակով ներկայացնել արևմտահայերեն սովորել ցանկացողներին։ Նշում է, որ դա շնորհակալությունն է իր ուսուցչին, որ ցանկանում է իր փոքրիկ լուման ունենալ արևմտահայերենի պահպանման հարցում։ Գիրքը, որի ստեղծման աշխատանքը դեռ շարունակվում է, հասանելի է լինելու ինչպես թուրքերեն, այնպես էլ անգլերեն տարբերակներով։ Դպրոցի տնօրենը մյուս ուսուցիչները, ինչպես նաև աշակերտներն ինձ խրախուսում էին, պատվով էին վերաբերվում լեզուն սովորելու փորձից համար։ Պատմաբանի մտերիմները, ընտանիքի անդամները լավ են վերաբերվել հայերեն սովորելու ցանկությանը։ Նշում է, որ վարժարանի հայ աշակերտներն ավելի խորտ վերաբերվեցին այս հանգամանքին, քանի որ սովոր չէին։ Ժամանակի ընթացքում աշակերտները սկսել են օգնել նրան հայերեն սովորելու ճանապարհին։ Մանասեր Դիրմենջյանը զարմանքով է փաստում, որ կորոնավիրուսի պայմաններում առցանց դասերի նկատմամբ հետաքրքրությունը մեծ է և դրանք ընթանում են բարեհաջող հունով։ Հրանտին հիմնադրամը սկսել է նաև խոսակցական արևմտահայերենի դասերը, որը հնարավորություն կտա մասնակիցներին խոսել հայերեն, ինչը ստամբուլյան առօրյա կյանքում շատ տարածված չէ։ Վարդուհի Բալյան, Սերատելիոլու, Ստամբուլ, Թուրքիա։ Պանոս Թերլեմեզյանի անվան պետական քոլեջը 100 տարեկան է։ Հոբելյանական միջոցառումները նաև հաշվետվություն են։ Տոնական միջոցառումների կողքին չեն մոռանում նաև նախորդ տարվա 44-օրյա պատերազմում զոհված թերլեմեզյանցիների հիշատակը հարգել։ Այսօր նահատակված ստեղծագործողների մայրերը թերլեմեզյան հուշամեդալներ են ստացել։ Մենք կանք խորագրով ուսանողական ցուցահանդեսով թերլեմեզյանցիները սկսում են հոբելյանական միջոցառումների շարքը։ Այս տարի ստեղծագործական ամենահին կրթոջախներից մեկը նշում է 100-ամյակը և այսօր հպարտությամբ փաստում են դժվար, բայց արժանապատիվ ընթացքի դարաշրջաններ։ 100 տարի առաջ, երբ որ քոլեջը հիմնադրվեց, այսինքն Գեղարվեստի դպրոց բացվեց, ոչ մի կերպ Գեղարվեստի դպրոց բացելու պահ չէր, ոչ մի կերպ հանգամանքները, իրավիճակը չէին հուշում, որ հատկապես գեղագիտության խնդիրներ պիտի լուծվեն, բայց բացվեց հենց այդ առաքելությամբ, սերուցքից զրկված ազգի համար սերուցք կերտելու նպատակով, վստահ եմ, որ արդարացրեց հիմնադիրների հույսերը։ Ցուցադրված մոտ 7 տասնյակ ստեղծագործությունները քոլեջի ուսանողները նվիրել են 44-օրյա պատերազմում զոհված իրենց 3 ընկերների հիշատակին։ Նրանց մայրերն այսօր ստանում են Թերլեմեզյան հուշամեդալները։ Գոր Ավետիկյանը ծառայում էր Մարտունի 3-ում, զոհվել է նոյեմբերի 3-ի լուսաբացին, անկատար թողնելով երազանքները։ Անամփեր սպասում էր վերադառնալուն, նորից շատ-շատ մտքեր ուներ իրա գործելու, ինձ վերջին օրերին ասում էր. Ինքան բան ունեմ նկարելու, մամ, շատ բան էր հավաքվել, շատ էր ուզում նկարել ու կարոտել էր Թերլեմեզյանը։ Կանդակի բաժնի ուսանող Արման Հարությունյանը նահատակվել է Շուշիի մոտ Քարինտակում, մայրն ասում է, այդպես էլ չկարողացավ ընտրություն կատարել քանդակի և երաժշտության միջև, երկուսն էլ շատ էր սիրում։ Ջազ էր սիրում, Արմանի պապան էլ էր շատ ջազի սիրահար, ուտենց էլ վերջում ավելի շատ սկսեց երաժշտությունով զբաղվել, դաշնամուրի վրա էր նվագում։ Խորեն Հաջաթյանը մասնակցում էր Կարմիր շուկայի պաշտպանությանը, մայրն ասում է, անչափ հպարտ էր, որ սահմանի քարտեզագրումն է արել, իսկ զինակից ընկերները պատմել են, որ նրա վերջին ստեղծագործությունը, Մասիսի քանդակը, մնացել է թշնամու տիրապետության տակ, իսկ ինքն ամենազատ պահի ստեղծագործում էր։
Զանգեցի, ասի ինչ ես անում, ասես մամջան ձերկերս կավուտ, ասի ինչ ես անում, ասես ահավոր ափսոսում եմ, էստեղ արցանկա, որը կիսականդ վիճակում եմ, Մոնտեի արցանն եմ շարունակում մամջան։ Տերլեմեզյան ցուցասրահում ներկայացված աշխատանքները 100-ամյա ավանդույթների կենսունակության վկայությունն են։ 100 տարի այս կրթօջախում գործել է գեղարվեստական ճաշակի ու ստեղծագործական մտքի դիկտատուրան, և այսօր կրթօջախն ազդարարում է Տերլեմեզյանի վերելքի նոր 100-ամյակը։ Նունի Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Հայաստանն այս տարի չի մասնակցի Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթին։ Համապարփակ քննարկումներից և բանակցություններից հետո Հանրային հեռուստաընկերությունը նման որոշում է կայացրել։ Տեղի ունեցած իրադարձությունները, ժամանակի սղությունը և այլ օբյեկտիվ հանգամանքները անհամադրելի են երկի մրցույթում Հայաստանի պատշաճ ներկայացման հետ։ Լուրերին առաջին ալիքի եթերում կհաջորդի Պետրոս Ղազարյանի հարցազրույցը հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի ոչ վարակիչ հիվանդությունների և ներհիվանդանոցային վարակների համաճարակաբանության բաժնի պետ Ռոմելա Աբովյանի հետ։ Իսկ այս թողարկումը շարունակում են մարզական նորություններով և եղանակի տեսությամբ։ Ես Էլանի Զաքարյանն եմ ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի ու խաղաղ գիշեր բոլորիս։